Բարի գալուստ ազատություն պորնոգրաֆիայից դասընթաց, հենց սկզբից ասեմ, այնքան հպարտ եմ, որ մասնակցում եք այս դասընթացին։ Քանի որ դա խոսում է Աստծո հանդեպ ձեր ծարավի, առողջ կենսակերպ ունենալու ցանկության եւ խոնարհության մասին։ Ուստի չեմ կարող չգովել ձեր քայլը, չեմ կարող ասել, թե որքան հպարտ եմ ձեզնով։ Թույլ տվեք հենց սկզբից ասել։ Ուզում եմ, որ հասկանաք սա, եւ ուզում եմ, որ սա արձագանքի ամբողջ դասընթացի ժամանակ։ Աստված մտերմորեն եւ խորապես սիրում է ձեզ։ Նա խորապես հոգում է ձեր մասին։ Ուզում եմ, որ եւս մեկ բան հասկանաք. Տեր Հիսուս Քրիստոսը ձեզ շատ է սիրում, այնքան շատ, որ նախքան նույնիսկ կլսեիք նրա անունը, նա մահացավ, որպեսզի դուք ազատ լինեք։ Զարմանալի է, երբ մտածում եք այդ մասին։ Սուրբ Հոգին եւ նրա ներկայությունն այստեղ են։ Հավատում եմ, որ նրա ներկայությունը ձեր գրասենյակում է, ձեր տանը, այնտեղ, որտեղ դիտում եք ինձ հենց հիմա։ Նրա ներկայությունն այստեղ է եւ դուք կարող եք զգալ։ Ես արդեն կարող եմ ասել, որ դուք զգում եք նրա ներկայությունը եւ այն ողողում է ձեզ սիրով։ Ինչ է նշանակում, որ մենք սիրում ենք ձեզ, որ Աստված սիրում է ձեզ։ Լավ, թույլ տվեք ասել։ Երբ սիրում եք ինչ-որ մեկին, կասեք նրան ճշմարտությունը։ Դուք կանեք դա սիրալիր եւ համբերատար կերպով։ Դուք չեք վարվի այնպես, կարծես գիտեք ավելին, քան նա։ Դուք կասեք նրան ճշմարտությունը։ Մեր հասարակության մեջ այսօր սերը վերաիմաստավորվել է։ Այն հիմնականում ենթադրում է սա. եթե ես սիրում եմ քեզ, նշանակում է աջակցում եմ քեզ։ Ինչու պիտի ցանկանամ աջակցել քեզ մի իրավիճակում, որը քաոս է ստեղծում քո կյանքում։ Դա սխալ է։ Ես ուզում եմ այն, ինչ Աստված ուզում է ձեզ համար։ Մտածեք այդ մասին, Աստված մեր արարիչն է, մեզ ստեղծողը, նա է մեզ արարել։ Ես փորձում եմ շարադրել համապատասխան բառերով, որպես 4 որդիների հայր, երբ մոտենում էր Սուրբ Ծնունդը, հաճախ նրանց տալիս էի այնպիսի նվերներ, որոնք բաղկացած էին կտորներից, եւ դրանք հավաքելը երբեմն 2 ժամ էր պահանջում, որովհետեւ շատ բարդ էր, եւ ահա թե ինչն է հարցը։ Հիշում եմ, որ մտածում էի, բնորոշ տղամարդկանց, ես ցուցումների կարիք չունեմ, ես հրահանգների կարիք չունեմ։ 2 ժամ անցկացնում էի կտորները հավաքելու համար, երբ վերջացնում էի, 10 կտոր դեռ հատակին էր մնում, ես միացնում էի խաղալիքը եւ այն չէր աշխատում։ Շատ լավ, պարոն Հաստագլուխը դիմում էր արտադրողի ուղեցույցին, որը հորինել էր այդ խաղալիքը։ Եվ ես տեսնում էի բոլոր կտորները, որոնք խառնել էի։ Բանն այն է, որ Աստված մեզ ստեղծողն է եւ գիտի, թե ինչից ենք մենք կազմված։ Նա գիտի, թե ինչն է մեզ գեղեցկացնում եւ ինչն է մեզ ոչնչացնում։ Ուստի դուք միշտ կցանկանաք լսել ճշմարտությունը, որովհետեւ ձեր արարիչը միայն խոսում է այն ճշմարտությունը, որը ձեզ լիարժեք է դարձնում։ Նա սիրում է ձեզ, բայց սիրում է այնքան, որ ասում է ճշմարտությունը, որովհետև չի ցանկանում, որ մնաք ներկա իրավիճակում, եթե դուք գերության մեջ եք, որը ձեզ ոչնչացնում է, նա ցանկանում է ազատել ձեզ։ Այսպիսով, պահեք դա ձեր մտքում ամբողջ դասընթացի ժամանակ, որովհետև շատ կարևոր է, որ չկորցնենք դա մեր տեսադաշտից։ Թույլ տվեք ներկայացնել ազատություն պորնոգրաֆիայից դասընթացը ասելով. կա մի զենք, որը մեր հոգիների թշնամին օգտագործում է եկեղեցում արդյունավետորեն մեծ մասի կյանքում։ Այո, դուք ճիշտ լսեցիք, մեծ մասի կյանքում։ Այն վնասում է մեր կյանքը, վնասում է մեր մտերիմներին եւ կոչվում է պորնոգրաֆիա։ Այս պահից սկսած ես կօգտագործեմ նաեւ այդ բառի կրճատ ձևը։ Ինչ վիճակագրական տվյալներ կան։ Վերջին շրջանում կատարված հետազոտությունները կապշեցնեն ձեզ, երբ լսեք։ Ուզում եմ, որ շատ ուշադիր լսեք, լավ։ Առաջին, տղամարդկանց կամ կանանց միջին տարիքը, որոնք ենթարկվում են պորնոգրաֆիայի ազդեցությանը, 11-ն է։ Ես այդ ցուցակի մեջ էի։ Դա վերաբերում էր հենց ինձ։ Մարդկանց 94% ասում է, որ դիտել է պորնոգրաֆիա մինչև 14 տարեկան հասակը։ Սրանք իսկապես սթափեցնող են։ 68%։ Թույլ տվեք դարձնել սա իրատեսական։ Եկեղեցի հաճախող տղամարդկանց 10-ից 7-ը, 68%-ը, կանոնավոր դիտում է պորնոգրաֆիա։ Ես չեմ հորինել դա, սա վերջին շրջանի հետազոտությունն է։ Կրկին, կիրակի օրերին եկեղեցում նստած 10 տղամարդուց 7-ը կանոնավոր դիտում է պորնոգրաֆիա։ 50%-ից ավելին, սա իսկապես դժվար է ասել, բայց ճշմարտություն է, իրականություն։ Հովիվների 50%-ից ավելին կանոնավոր դիտում է պորնոգրաֆիա։
25 տարեկանից ցածր չամուսնացած տղամարդկանց 67%-ը եւ կանանց 33%-ը դիտում են պոռնոգրաֆիա ամիսը առնվազն 1 անգամ։ Ամուսնացած տղամարդկանց 55 եւ կանանց 25%-ն ասում են, որ դիտում են պոռնոգրաֆիա ամիսը առնվազն 1 անգամ։ Հուսով եմ սա սարսափեցնում է ձեզ, որովհետեւ սարսափեցրեց ինձ եւ ներսումս կրակ բորբոքեց այս դասընթացի համար։ Քրիստոնյա կանանց 87%-ը խոստովանում է, որ դիտել է պոռնոգրաֆիա։ Սա ցնցող է։ Հովիվների 57%-ն ասում է, որ պոռնոգրաֆիայից կախվածությունն ամենավնասակար խնդիրն է իրենց համայնքում։ Սակայն եկեղեցիների միայն 7%-ն ունի ծրագիր օգնելու այս իրավիճակում հայտնվածներին։ Հնարավոր է հովիվները նույնպես պայքարում են դրա դեմ։ Պոռնոգրաֆիան խոշոր դրդապատճառ է ամուսնալուծությունների 56%-ի համար։ Այսպիսով, այս դասընթացում մենք ցանկանում ենք ցույց տալ, թե որքան վնասակար է պոռնոգրաֆիան ձեր հոգու, շնչի եւ մարմնի համար։ Ուզում ենք ցույց տալ, թե ինչպես ազատվեք եւ ինչպես մնաք ազատ։ Սա ինձ համար տեսական հարց չէ, որովհետև ես մի մարդ եմ, որը հափշտակված է եղել կրքով։ Ես կապված եմ եղել պոռնոգրաֆիայով, ընկերներիցս մեկը ցույց տվեց ինձ այն, երբ գրեթե 11 կամ 12 տարեկան էի։ Ես այնքան էի բռնկված կրքով, որ երբ սովորում էի ավագ դպրոցում, մտքումս բառացիորեն մերկացնում էի դասարանի աղջիկներին եւ վայրի սեռական երևակայությունների գիրկն ընկնում։ Նախքան համալսարան ընդունվելը եւ Փուրդյուի համալսարանի թենիսի մրցաշարի մասնակցելը, ես լիովին բռնկված էի կրքով։ Երբ 23 տարեկանում ամուսնացա Լիզայի հետ, մտածեցի, որ այն կանցնի, մտածեցի, որ ամուսնությունը իմ կարծիքով մոլորակի վրա ապրող ամենագեղեցիկ աղջկա հետ, որն իմ աչքում գերազանց մոդել էր, վերջ կտա դրան, բայց ոչ, այն ավելի սաստկացավ։ Բայց ես ունեմ բարի լուր, եւ սա է, ես լիովին եւ հիմնովին ազատագրվեցի 1985 թվականի մայիսի 6-ին եւ մինչեւ հիմա ազատ եմ։ Ես ունեմ խոր կարեկցանք, սրտացավություն յուրաքանչյուրիդ հանդեպ, այն տղամարդկանց կամ կանանց, որոնք հենց հիմա դիտում են սա, որոնք մասնակցում են այս դասընթացին ազատագրվելու համար։ Դուք ոչ միայն նայում եք մի մարդու, որը հավատում է, որ դուք կազատագրվեք, այլև նայում եք մեկին, ով իրականում անցել է դրա միջով։ Ես չեմ ցանկանում, որ դուք անցնեք այն պայքարի միջով, որով ես անցա։ Ես հավատում եմ, որ այս դասընթացը դիտելը մեծապես կկրճատի ձեր պայքարը, որովհետև դուք ստանում եք հայտնություն, որի համար ես ստիպված էի փնտրել Աստծուն, իսկ դուք ստանում եք այն մեկ դասընթացի միջոցով։ Ներկայացնում ենք Messenger X-ը, նյութերի ներբեռնման եւ հոսքային հեռարձակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարան է Ջոն եւ Լիզա Բիվերներից։ Պարունակում է վիդեո ուսուցումներ, աուդիո գրքեր, էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է ավելի քան 130 լեզուներով։ Աշակերտություն յուրաքանչյուրի համար ամենուր։ Ներբեռնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com։ Իրականում կարևոր է հասկանաք, որ ես որևէ կերպ չեմ ցանկանում, որ դուք լցվեք ամոթով, մեղքի զգացումով կամ դատապարտությամբ։ Հենց հիմա ես ուզում եմ բացառել դա, ես չեմ ուզում, որ թշնամին շշնջա ձեր ականջին ասելով այս մարդը վերևից է նայում քեզ։ Ոչ, ես նայում եմ ձեզ ուժգին սիրով եւ սրտացավությամբ, եւ ձեզ հետ հավատում եմ ձեր լիարժեք ազատությանը։ Այդուհանդերձ, կա մի կարևոր բան, որ պետք է ասեմ։ Պոռնոգրաֆիան մեղք է։ Այժմ ես իսկապես պետք է շեշտեմ սա, որովհետև գուցե դուք մտածեք, եթե եկեղեցում տղամարդկանց 70%-ը ներգրաված է դրանում, ես էլ պարզապես այդ բազմության մի մասնիկն եմ։ Թույլ տվեք հիշեցնել, Հիսուսն ասաց, քչերն են, որ գտնում են կյանքի ճանապարհը։ Ուստի եթե համեմատում եք ձեզ մեծամասնության հետ, հավանաբար համեմատում եք սխալ բազմության հետ, եթե ուշադիր կարդաք Մատթեոսի 7-րդ գլուխը։ Պոռնոգրաֆիան անկասկած մեղք է։ Հիսուսը Մատթեոսի 5:27 եւ 28 խոսքերում ասաց. Լսել եք պատվիրանը, որ ասում է. շնություն մի արա։ Դա 10 պատվիրաններից մեկն է, 7-րդը։ Բայց ես ասում եմ ձեզ, թե ամեն ով որ մի կնոջ վրա նայի նրան ցանկանալու համար, նրա հետ սեռական հարաբերություններ ունենալու ուժգին ցանկությամբ, նա արդեն շնացավ նրա հետ իր սրտի մեջ։ Դա լուրջ պնդում է։ Սա կարևոր է։ Աստված սիրում է ձեզ, բայց լսեք ինձ, նա ատում է մեղքը։ Աստված սիրում է մեղավորին, բայց ատում է մեղքը, որը կործանում է մեղավորին։ Հասկանում եք, թե ինչ եմ ասում։
Թույլ տվեք հստակեցնել այս կանոնը. Աստված սիրում է ձեզ, բայց ատում է այն ամենը, ինչը կործանում է ձեզ։ Նա ատում է այն ամենը, ինչը վնասում է ձեզ։ Նա ատում է այն, ինչը նվաստացնում է ձեզ։ Նա ատում է այն, ինչը ստրկացնում է ձեզ։ Նա ցանկանում է, որ դուք ազատ լինեք։ Այսպիսով, որոնք են պոռնոգրաֆիայի վնասակար հետևանքները։ Առաջին, այն վշտացնում է Աստծո սիրտը։ Իսկ եթե դուք սիրում եք Աստծուն, չեք ցանկանում վշտացնել նրա սիրտը։ Երկրորդ, այն խստացնում է մեր սիրտը։ Եղբայրներ, սա Եբրայեցիների 3:12 և 13-ն է։ Սա հին կտակարանի խոսքերից չէ։ Եղբայրներ, հենց այստեղ կարող եք տեսնել, որ խոսքն ուղղված է քրիստոնյաներին։ Իրար հորդորեք ամեն օր, քանի որ այսօր է ասվում, դա նշանակում է ամեն օր, որ ձեզնից մեկը, խոսքն ուղղված է քրիստոնյա տղամարդկանց և կանանց, որ ձեզնից մեկը չխստանա մեղքի խաբեությունով։ Այսպիսով, մեղքը կխստացնի ձեր սիրտը։ Մեղքը հեռացնում է մեզ Աստծո հետ մտերիմ փոխհարաբերությունից։ Աստված Եսայի 59:2-ում ասում է. «Այլ ձեր անօրինություններն են բաժանել ձեզ Աստծուց»։ Գրված չէ բաժանում են նրան ձեզնից, այլ բաժանում են ձեզ նրանից։ Հասկանում եք, դուք եք հեռացնում ձեզ, երբևէ ունեցել եք ընկեր եւ ինչ որ բան արել, որը գիտեիք, որ սխալ է, եւ հաջորդ անգամ, երբ տեսել եք նրան, մի փոքր դժվարացել եք հաղորդակցվել նրա հետ, որովհետեւ գիտեիք, որ սուտ եք խոսել նրա մասին։ Շատ լավ, ահա թե ինչ է տեղի ունենում։ Մեղքը բաժանում է ձեզ Աստծուց։ Դուք չունեք վստահություն մտնելու նրա ներկայության մեջ, որովհետեւ շարունակ մեղք եք գործում, անհնազանդ եք նրան։ Սա լուրջ է։ Այն գողանում է մեր ուժը։ Դավիթն այս պնդումն արեց Սաղմոս 31:10-ում։ Նա ասաց. «Մեղքը սպառեց իմ ուժերը։ Ես մարում եմ ներսից»։ Սա հոգեկան առողջության քայքայում է, քո ուժերը մարում է։ Դու չունես ուժ հակառակվելու մեղքին, ուստի շարունակում ես նույն կերպ վարվել, որովհետև քո ուժերն ավելի ու ավելի են թուլանում։ Մենք ուզում ենք, որ դու ուժեղ լինես, Աստված ուզում է, որ դու ուժեղ լինես։ Այնքան խանդավառված եմ այս դասընթացով, որովհետև հավատում եմ, որ այն կօգնի քեզ։ Մեղքն ապականում է մարդկանց, որոնք ստեղծված են Աստծո պատկերով։ Դրա մասին կխոսենք ավելի ուշ։ Այն ցավ է պատճառում մեր մտերիմներին, այն դավաճանություն է։ Երբեք չեմ մոռանա այն դավաճանությունը, որ Լիզան զգաց, երբ հայտնաբերեց, որ ես պոռնոգրաֆիայի գերության մեջ եմ։ Դա կոտրեց իմ սիրտը։ Դրա մասին կխոսեմ ավելի ուշ։ Եթե մեղքը շարունակվի, կարող է մթագնել մեր գիտակցությունը։ Ահա մեղքի վերաբերյալ սոսկալի բաներից մեկը, այն տանում է մեզ գերության։ Հիսուսն արեց այս պնդումը Հովհաննեսի 8:34-ում։ Նա ասաց. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, հիշեք, Հիսուսը խորապես հոգում է ձեր մասին, ուստի պատրաստ է ասելու ճշմարտությունը։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ամեն ով որ մեղք է գործում, մեղքի ծառա է»։ Պողոսն այս պնդումն արեց Հռոմեացիների 6:16-ում։ Դուք չգիտեք, որ ծառա եք դառնում այն ամենին, ինչին ընտրում եք հնազանդվել։ Դուք կարող եք լինել ծառա մեղքին, որը տանում է դեպի մահ, կամ կարող եք ընտրել հնազանդվել Աստծուն, որը տանում է դեպի արդար կյանք։ Մենք խորությամբ կուսումնասիրենք այս ամենը այս դասընթացում, դուք կլցվեք խանդավառությամբ, երբ իմանաք, որ ունեք իշխանություն հնազանդվելու Աստծուն եւ ունեք իշխանություն հրաժարվելու պոռնոգրաֆիայից։ Ես այնքան ուրախ եմ ձեզ համար, ես լցված եմ սպասումով, գիտեմ թե ինչ է լինելու։ Այսպիսով, որոնք են մեղքի հետևանքները, այն ստիպում է մեզ օգտագործել մարդկանց եւ դիտարկել սեռական հարաբերությունները որպես ինքնահաճեցման միջոց։ Ոչ թե սուրբ հարաբերություններ։ Չափազանց կարևոր է, որ հասկանաք դա։ Այն առաջացնում է ամոթի ուժգին զգացում, չեմ կարծում, որ կարիք կա դա ասելու, որովհետև դուք զգացել եք դա։ Այն կարող է փոխել այն, ինչը գրավիչ ենք համարում։ Դա վտանգավոր է։ Այն առաջացնում է անիրատեսական սպասումներ, թե ինչպիսին կլինեն սեռական հարաբերությունները, եթե միայնակ լինենք։ Այն գողանում է մեր ժամանակը, հանգեցնում է առավել ծանր բարդությունների։ Հիսուսը մի պնդում արեց, նա ասաց. «Այլևս չմեղանչես, որ էլ ավելի չար բան չլինի քեզ»։ Ահա բարի լուրը, պատրաստ եք լսելու։ Բարի լուրն այն է, որ Հիսուսը մահացավ, որպեսզի ազատի ձեզ ոչ միայն մեղքի պատժից, այլև մահացավ, որպեսզի ազատի ձեզ մեղքի գերությունից։ Լսեք այս խոսքը, Տիտոսի 2-րդ խոսք։ Նա տվեց իր կյանքը, որ ազատի մեզ ամեն մեղքից, որ սրբի մեզ։ Այսպիսով մեկ պնդման մեջ խոսվում է մեզ ազատելու եւ մեզ սրբելու մասին։ Իսկ Հռոմեացիների 6:6 եւ 7-ում ասվում է. «Այլևս մեղքի ծառա չենք, մենք ազատվեցինք մեղքի իշխանությունից»։ Այո, մեղքն ունի իշխանություն, բայց մենք ազատվեցինք նրա իշխանությունից այն բանի շնորհիվ, ինչ Հիսուսն արեց մեզ համար։ Որոնք են ազատ լինելու օգուտները, սա ձեզ դուր կգա, շատ լավ։ Առողջ, լիարժեք եւ ծաղկող փոխհարաբերություններ։ Ուզում եք դա, յուրաքանչյուրս ցանկանում է դա։ Մենք վերջ ենք դնելու ժառանգական շրջապտույտներին, խաթարված կենսակերպերին։ Մենք ունենալու ենք Աստծո նախատեսած առողջ սեռական կյանքը։ Ավելի բավարարված ենք լինելու սեռական հարաբերություններով մեր ամուսնության մեջ։ Դա լիովին ճշմարիտ է, ինչը կարող եմ փաստել այն մարդու անունից, որը
որը պոռնոգրաֆիայի գերության մեջ է եղել որպես ամուսնացած տղամարդ, եւ որն ազատված է դրանից ավելի քան 30 տարի։ Ասում եմ ձեզ, դա ունի հսկայական նշանակություն ձեր ամուսնական անկողնում։ Այն նվազեցնում եւ վերացնում է սեռական ֆունկցիայի խանգարումը։ Դա օգուտ է, ճիշտ է։ Վերացնում է սեռական ֆունկցիայի խանգարումը։ Կան բազմաթիվ մարդիկ, որոնք ունեն սեռական ֆունկցիայի խանգարում արդեն երիտասարդ տարիքում, դա սարսափելի է։ Այն վերականգնում է առողջ ցանկությունը ձեր ամուսնու կամ կնոջ հանդեպ։ Ահա եւս մեկ բան։ Դուք ցանկանում եք ունենալ ճիշտ որակներ, եթե ամուսին կամ կին եք փնտրում։ Եվ ամենահրաշալի օգուտը, որ կունենաք, սա է. դուք կքայլեք Աստծո հետ առավել խոր մտերմության մեջ։ Այսպիսով, ինչ ենք ուսումնասիրելու այս դասընթացին։ Ահա թե ինչ ենք քննարկելու։ Ինչու ես քեզ փակուղու մեջ զգում։ Կախվածության հոգեբանությունը եւ հոգեվոր արմատները։ Մենք խոսելու ենք մտքի մասին, սովորելու ենք էպիգենետիկայի մասին, խոսելու ենք շատ բաների մասին, անդրադառնալու ենք արմատներին, հոգեվոր տեսակետին, հայտնաբերելու ենք ազատ լինելու ճիշտ շարժառիթը, եւ դա չափազանց կարեւոր է։ Մենք քանդելու ենք ամոթի զորությունը։ Ես ատում եմ ամոթը մարդկանց ետ է պահում ազատագրվելուց։ Մենք քանդելու ենք դրա կապանքները եւ ցույց ենք տալու, թե ինչպես մնաք ազատ ամոթի մեղքի զգացումից եւ դատապարտությունից։ Քանդելու ենք ամրոցները, այն վնասակար նյարդաբանական օրինաչափությունները, որոնք ձևավորվել են ձեր մտքում։ Ցույց ենք տալու, թե ինչպես քանդեք դրանք։ Դա հրաշալի է։ Ցույց ենք տալու, թե ինչու է այդքան դժվար սեփական ուժերով ազատագրվելը։ Դուք չեք կարող անել դա ձեր ուժերով։ Դրանք օգտակար են ձեզ համար, բայց մենք ունենք Հիսուսին եւ ցույց կտանք Աստծո ճանապարհը դեպի ազատություն։ Ինչպես լցնեք ձեր կյանքը առողջ բաներով եւ ազատվեք էժան կեղծիքների նկատմամբ ձեր ցանկությունից։ Այդ մեկը շատ կարեւոր է։ Խոսելու ենք գործնական քայլերի մասին, տալու են գործնական քայլեր ազատագրվելու եւ ազատ մնալու համար։ Դուր տվեք հենց հիմա ասել, նվիրվեք, լսեք ինձ, տղամարդիկ եւ կանայք, նվիրվեք այս դասընթացին։ Մի դիտեք 1 կամ 2 դաս, այնուհետեւ ասեք, ես այլևս չեմ ուզում դիտել։ Խնդրում եմ, հանձնառեք մինչեւ վերջ մասնակցելու այս դասընթացին։ Գնացեք մինչեւ վերջ, որովհետեւ կան տարբեր կողմեր, որոնք շատ կարեւոր են լիարժեք ազատություն ձեռք բերելու համար։ Ես չեմ ուզում տեսնել մասնակի ազատություն ձեր կյանքում, ես ուզում եմ տեսնել լիարժեք ազատություն ձեր կյանքում։ Դա այն է, ինչ Աստված ցանկանում է ձեզ համար։ Դա այնքան ոգևորիչ է։ Այնքան կուզեի, որ ինձ հետ այս տաղավարում լինեիք։ Ես կգրկեի ձեզ, կնայեի ձեր աչքերին ու կասեի. հպարտ եմ քեզնով, եղբայր, կամ կգրկեի ու կասեի. հպարտ եմ քեզնով, քույր։ Ներկայացնում ենք Messenger X-ը, նյութերի ներբեռնման եւ հոսքային հեռարձակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարան է Ջոն եւ Լիզա Բիվերներից։ Պարունակում է վիդեո ուսուցումներ, աուդիո գրքեր, էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է ավելի քան 130 լեզուներով։ Աշակերտություն յուրաքանչյուրի համար ամենուր։ Ներբեռնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com։